նորից հարցը կրկնեք, խնդրում եմ։ Օնեգեման գուզեմ դու դեպիտը զավաներուս համար ժարանկորտի բաները գնեք ասպետար։ Ժարանգների համար ուզում է ժարանգություն թողելու հետ կապված իրավաբանական ծառայության։ Գիտեք, ես համոզված եմ, որ իրավաբանների այդ ծառայությունների, ինչպես ասեմ այսպես, դիապազոն այնքան լայն է լինելու, որ համարյա թե բոլոր ծառայություններից ինչ-որ տեղեկացված մի որևէ իրավաբան ներկա լինելու է։ Հետևաբար անպայման եկեք, ես խորհուրդ եմ տալիս, որ եթե հնարավորություն կա, կորցնելու ոչինչ չունեք։ Առնվազն զանգահարեք համարով եւ կարող եք նշում, կարող են այն նշում անել, որ մեկը կա, որ այսպեսի ինչ-որ հարց ունի նման բնույթի եւ ավելի հստակ կդառնա։ Սիրելի հայրենակից, ուրեմն գրեք համարը եւս մեկ անգամ հիշեցնում եմ 818-243-3444, վստահ պատասխան կունենաք եւ կօգտվեք այդ ծառայությունից։ Այո, լսում ենք ձեզ, համեցեք։ Հելո, բարի երեկո ձեզ։ Բարի երեկո ձեզ։ Ես մի խնդրանք ունեմ, երբ ուզում եմ իմ հարցին պատասխանեք, հայ դատ, հասկացողությունը դատավարություն, իմաստը դա է, մենք ինչու դատի չենք տալիս Թուրքիային։ Ես խնդրում եմ բացատրեք ինձ, այսօրվա վիճակով համաշխարհային մեծ մասշտաբով եթե վերցնում ենք, բավականին մեծ դատեր են եղել, որը որ պաշտպանվել են ցեղասպանությունը եւ տարածքային հարցերը եւ բոլոր տիպի հարցերը։ Պատճառը ինչ է, ինչու մենք դատի չենք տալիս Հագայի դատարանը կամ չգիտեմ մեծ դատավարական ինստիտուտներ կամ, պատճառը ինչու՞ն է, ինչու՞ չեք կազմակերպում, խնդրում եմ պատասխանեք։ Շատ լավ։ Սիրելի հայրենակից, շատ լավ հարց տվեցի։ Գիտեք, այս նույն հարցը ինձ էլ երկար ժամանակ հուզել է եւ ոչ հիմա էլ հուզում է։ Սրա տրամաբանությունը, գիտեք, գործընթաց, պարզապես գործընթացային մի տրամաբանություն է։ Հայդատը, եթե նայենք փուլերի բաժանենք, սկսենք արդեն, ասենք, մոտավորապես 70-ական թվերից, որովհետեւ մի փուլ կար, որ միջազգային ասպարեզում, այսինքն ոչ մեր աչքերում, բայց համաշխարհային աչքերում հայդատի խնդիրը ընդհանրապես գոյություն չկար։ Փաստորեն մի պահ ստեղծվեց, որ շատ ռադիկալ, ծայրահեղ, կարելի ասել, քայլերի շնորհիվ մեր հայրենակիցների այս հարցը դարձավ ակտուալ։ Դրանից հետո պահանջատիրության հարցը բարձրացավ արդեն եւ Հայաստանում ավելի փոքր ճնշված ձևով, եւ Սփյուռքում արդեն երևացող ձևով, ավելի հստակ ձևով։ Մենք սկսեցինք արդեն լոբիստական աշխատանքներ տանել ամբողջ աշխարհով մեկ, որպեսզի պետությունները ընդունեն։ Այս փուլն էլ փաստորեն իր, մենք դեռ այդ փուլի մեջ ենք։ Եվ ես ձեր հետ համաձայն եմ, մյուս տրամաբանական փուլը մեր այս դատի մեջ փաստորեն իրական դատական գործերն են։ Ես էլ դրանից այն կողմ, ճիշտ ասած, չեմ տեսնում ուրիշ որևէ ռեալ ելք։ Մի պահ գալու է, որ ինչ որ խնդրով մենք Թուրքիային պետք է տանենք դատարան, լինի դա, ասենք, հենց բուն ցեղասպանությունը կատարելու համար, լինի դա ռեպարացիաների համար, այսինքն փոխհատուցման համար, այն ամենի համար, որը մենք կորցրել ենք, լինեն մարդկային կյանքերը, լինեն մեր կալվածքներ, մեր ունեցվածքը, մեր հողը։ Շատ լավ հարց եք տալիս։ Ինձ թվում է, այդ դատական պրոցեսի պահը հասունանում է, եւ հաջորդ 10-15 տարվա մեջ, հիմա ես բավական այսպես կոնսերվատիվ թվեր եմ տալիս, հաջորդ մոտակա ապագայում մենք դատական գործերի ինչ-որ մի ձև դատական գործերի կտեսնենք Թուրքիայի դեմ։ Թուրքիայի, լինի դա Թուրքիայի, Ադրբեջանի, ով որ մեր հայրենակիցների եւ մեր իրավունքները ոտնահարում է։ Շատ բարի Զարե, սիրելի հեռուստատեսողներ, մի փոքր կարճ դադարից հետո կշարունակենք վերադառնանք, պատասխանենք ձեր հարցերին, մնացեք մեզ հետ։ Սույն թվականի հունիսի 13-ին
Պրեսբիթերյան եկեղեցում, որը գտնվում է 125 South Louis Avenue, Glendale, California, տեղի ունենա հայօգնության միության Սիփան մասնաճյուղի տոնակատարություն։ Հովանավորությամբ Հոմի Արեմության Ամերիկայի շրջանային վարչության, կազմակերպությամբ Հոմի Սիփան մասնաճյուղի։ Գլխավոր բանախոս Հոմի կենտրոնական վարչության վարիչ տնօրեն պարոն Ժիրայ Պյոչեքյան։ Գեղարվեստական ճոխ հայտագիր։ Ոչ ոք ապավագրված չէ որևիցե իրավաբանական պրոբլեմներից, անգամ թվում է, որ վիճակը անելանելի է։ Եվ հենց այդ պահին օգնության է գալիս Եզնիկ Վազանջյանը։ DUI, tickets, traffic violation, bankruptcy, loan modification, credit card disputes, immigration, civil litigations, personal injury. Դժվար պահին մյուս ձեր կողքին։ Սիմանուշ Հայաստանի արևահամ մարնեմ սիրում Պարտեզում արդե բացված սպասեմ սողակին Ղարաբաղցին, Ղարաբաղցին, Ղարաբաղցին Թուրքիայում հայոց արյուններ հոսում Բայց ոչ մի հասկողության չեր հասնում Թուրքիայում այոց արյունն է ոսում Բայց ոչ մի հասկողության չեր հասնում Գլենդելի ուրակալք Գլենդելի հայության քաղաքացիական պարբերաթերթը արդեն հրապարակում է Գլենդելի ուրակալքը կարող եք ձրիաբար ստանալ հայկական բոլոր խանութներից եւ հիմնարկներից Հարգելիներ, շարունակենք մեր զրույցը Գլենդելի հայդատի հանձնախմբի անդամ Զարեհ Սինանյանի հետ։ Զարեհ, գիտեմ, որ Գլենդելի հայդատի հանձնախմբը սերտ համագործակցության մեջ է նաև մեր աշակերտների հետ, դպրոցականների հետ։ Ինչպիսի ծրագրեր կան առաջիկայում, ինչպես է այս մթնոլորտը ստեղծվում, խմորումը։ Մենք որոշել ենք հնարավորությունների սահմանում scholarship հատկացնել մեր հայ աշակերտներին, այսինքն ցավոք սրտի ռեսուրսները սահմանափակ են ինչպես միշտ, բայց առնվազն 1 կամ 2 աշակերտի Գլենդելի հանրային դպրոցները ավարտող կարելի է ինչ-որ մի գումար scholarship հատկացնել, հետևաբար այդ ուրեմն scholarship-ի համար հանգանակվող գումարի առաջին միջոցառումը արդեն պլանավորված է տեղի ունենալու հունիս ամսին, հունիսի վերջերին։ Նա Արմինե Հակոբյանը, որը Գլենդելի քոլեջ բորդի անդամ է, քոլեջի հոկեբարսային խորհրդի անդամ է, սիրահուժար ձևով իր տունը հատկացնելու է այդ միջոցառման համար, ուրեմն որի ընթացքում մեր հայրենակիցները հավաքվել են, պարզապես մտերմիկ մթնոլորտում ժամանակ անցկացնեն իրար հետ, խոսեն կարևոր խնդիրների շուրջ եւ բնականորեն գումար հավաքեն, որը հիմքը կհանդիսանա այն scholarship գումարի, որը հատկացվի հետագայում մեր օրինակելի եւ խոստումնալից հայ աշակերտների համար, այսինքն համալսարանական նպատակ